Գիտես, ես շատ լավ հիշում եմ քո խոսքերը, այն ինչ որ դու ինձ ասացիր այն ժամանակ, երբ որ ես հղի, դու ասացիր, որ քո արցունքների գնով մենք երջանիկ չենք լինի։ Ինչ անենք։ Կարո՞ղ ա գնանք այստեղից, որ չտեսնես ես։ Դիկա։ Սաշ, կներես, որ անհանգստացնում եմ, ուղղակի գործի հետ կապված մի քանի հարց պիտի տամ քեզ։ Սաշ։ Մենակ չես։ Կողքդ մարդ կա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ աշխատանքի համար էին զանգահարել այստեղից։ Հա, Լուսի մեր շողունց։ Ներեցեք, դիզայների աշխատանքի համար աղջիկ է այստեղ։ Առաջացեք։ Լեռները կհիշեն։ Այսօր Armenia Premium-ի եթերում։